Իրավական շաբաթ Մարդակենտրոն սահմանադրություն, թե սահմանադրություն, որը քաղաքական հարց է լուծում, ինչ նպատակ ունեն սահմանադրական փոփոխությունները։ Արդյոք սահմանադրության նախագիծը ապահովում է դատական իշխանության անկախությունը, փաստաբանները դրական և բացասական կարգավորումների մասին։ Հուլիսի 19-ին նոր սահմանադրության նախագծի առաջին 7 գլուխների հրապարակումից հետո հանրային քննարկումներ սկսվեցին։ Սուր քննադատությունների արժանացավ ազգային ժողովի ընտրության հարցը։ Կիսանախագահական կառավարման համակարգից անցումը խորհրդարանական համակարգի պարտադիր պայման է սահմանել խորհրդարանում կայուն մեծամասնություն ունենալու վերաբերյալ։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Սահմանադրության նոր նախագծի առաջին 7 գլուխների հրապարակվելուց հետո առանձնահատուկ քննարկման առարկա է դարձել կառավարման մոդելի փոփոխությունն ու ազգային ժողովի ընտրության կարգը։ Փաստաբան Գևոր Գյոզալյանը վերապահումով է մոտենում նոր նախագծին և հատկապես այդ փոփոխությունները բարեփոխում անվանելուն։ Իմ ընդգծված կարծիքը այս մասին այն է, որ քանի դեռ պետությունում խոսվում են ընտրակաշարքների մասին, քանի դեռ պետությունում խոսվում են կոռուպցիոն դատական համակարգի մասին, այդ պետությունում թերևս ամենավերջինը ինչ պետք է անել, սահմանադրության փոփոխություններին պետք է անցնել։ Այսինքն սահմանադրական փոփոխությունները ինքնին կլինեն օբյեկտիվ անհրաժեշտություն այն դեպքում, երբ կոնկրետ ուրեմն կմակարվեն քվարկածս հարցերը։ Հիմնական քննադատության թիրախում հայտնվել է նախագծի 89-րդ հոդվածի 4-րդ կետը, համաձայն որի, եթե ազգային ժողովի ընտրությունների առաջին փուլի արդյունքում կայուն խորհրդարանական մեծամասնություն չի ձևավորվում, ապա անցկացվում է քվեարկության 2-րդ փուլ, որին մասնակցում են առավելագույն ձայներ ստացած երկու կուսակցությունները կամ կուսակցությունների դաշինքները։ Թե ինչու է նպատակ դրվել ազգային ժողովում կայուն մեծամասնություն ձևավորելու, սահմանադրական բարեփոխումների մասնագիտ Պետական հանձնաժողովի անդամ Վարդան Պողոսյանը պատասխանում է. Ի տարբերություն նախագահական համակարգի, կիսանախագահական և խորհրդարանական համակարգերի դեպքում կառավարությունը կախված է խորհրդարանից։ Կիսանախագահական համակարգում խնդիրը թերևս այնքան ավելի սուր չի դրված, ինչպես պարլամենտական համակարգում կապված կայուն մեծամասնությունների հետ, քանի որ կիսանախագահական համակարգում կա Հանրապետության նախագահի ինստիտուտ ուղղակի ընտրված, որը որ որոշակի ազդեցություն թեկուզ դեֆակտո ունենում է կառավարության ձևավորման վրա։ Պարլամենտական այն համակարգում, որը նախագծված է, ներկայացված է հանրության քննարկմանը, Հանրապետության նախագահը ուղղակի որևէ ներգրավվածություն կառավարման գործընթացներում չունի, եւ նրա մասնակցությունը կառավարության ձևավորմանը զուտ ֆորմալ բնույթ ունի, ֆորմալ այն իմաստով, որ ոչ բովանդակային, սակայն նրա խնդիրը ընդամենը սահմանադրական պահանջների պահպանմանը հետևելն է։ Իսկ այն քննադատությունը, թե միայն այս նոր մստվերում է ամբողջ նախագիծ և ներկայիս քաղաքական մշակույթի դեպքում կառավարման կենտրոնը պարզապես նախագահականից տեղափոխվելու է խորհրդարան, Վարդան Պողոսյանն անտրամաբանական է համարում։ Անկախ նրանից գրված կլիներ կայուն պարլամենտական մեծամասնություն, թե գրված չէր լինի, միևնույն է ընտրությունների արդյունքում ինչ-որ մի մեծամասնություն պետք է ձևավորվեր։ Այսինքն, որպեսզի կառավարությունը սկսի աշխատել, նախագիծը նախատեսում է, որ կառավարությունը պետք է ունենա պարլամենտի բացարձակ մեծամասնության աջակցությունը։ Մեր առաջարկած նախագիծը ընդամենը լուծում է այն հարցը, թե ինչքան ուրեմն բոլորի համար տեսանելի, ինչքան թափանցիկ ձևով է այդ մեծամասնությունը ձևավորվում եւ ում կողմից է ձևավորվում։ Վարդան Պողոսյանի խոսքով ընտրությունների երկրորդ փուլի մասնակցող կուսակցություններն ու դաշինքները պարտավորվում են ներկայացնել իրենց կառավարական ծրագիրը վարչապետի թեկնածուին, իսկ փաստաբան Գևոր Գյոզալյանը, ով հասցրել է բավականաչափ խորությամբ ուսումնասիրել նախագծի մարդու իրավունքների վերաբերող գլուխը, պնդում է, որ սահմանադրությունը փոխելու անհրաժեշտությունը չկա, քանի որ ներկայիս սահմանադրությունը չի գործել ու հայտնի չէ դրա բացասական ու դրական կողմերը, եւ սահմանադրական բարեփոխումների նպատակը բոլորովին այլ է։ Հարցերը այստեղ քաղաքական են։ Ինձ թվում է, որ սահմանադրության փոփոխությունը ոչ թե լուծում է մարտակենտրոն սահմանադրությունը, ինչպես որ ներկայացվում է գալիս է դիպի անձը եւ այլն, այլ ինքը հիմնականում լուծում է քաղաքական հարց։ Քաղաքական ինչ-որ խնդիրներ է լուծում։ Իմ կարծիքն է սա այս մասին։
դատաններ եւ բարձագույն դատական խորհուրդը։ Սա սահմանադրության նախագծի 7-րդ գլուխն է, այն միտված է կարգավորելու դատական համակարգի գործառույթները։ Ինչ նորամուծություններ են հեղինակները մտցրել դատական իշխանության գլխում եւ ինչ վտանգներ են տեսնում հաստաբանները։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Գործադիր օրենսդիր եւ դատական իշխանության ճյուղերի հավասարակշռման ցանկացած խախտում հոգոտ 1-ի խիստ բացասական հետևանքներ կառաջացնի։ Նոր սահմանադրության նախագծի ընդունման պարագայում մտավախություն կա, որ կարող է այդ խախտումը տեղի ունենալ։ Կունենանք մի իշխանություն, իսկ դա կլինի օրենսդիրը, որն էլ իր հերթին կձևավորի դատական իշխանությունը։ Փաստաբան Հայկ Ալումյանը չի բացառում այս տարբերակը։ Ամբողջությամբ փաստորեն դատական իշխանությունը կախման մեջ է դրվում օրենսդիր իշխանությունից, այսինքն մենք այսօր ունենում ենք ընդհանրապես մի իշխանություն, օրենսդիր իշխանություն, որը իր հերթին արդեն ձևավորում է, ասենք, դատական իշխանությունը, բավականին լուրջ, ասենք, դերակատարություն ունի, ասենք, դատական իշխանության ձևավորման հարցում, դատավորների նշանակման եւ լիազորությունների դադարեցման հարցում։ Այդուհանդերձ, նրա խոսքերով, նախագծի հեղինակները փորձել են այնպիսի լուծումներ տալ, որ դատական իշխանությունը ձևավորվի ժողովրդավարական մեխանիզմներով, ինչը չի ապահովում գործող սահմանադրությունը։ Բավականին լուրջ երաշխիքներ են ստեղծվել Վճռաբեկ դատարանի դատավորների ընտրության հարցում, այսինքն այնտեղ նախատեսված է մրցույթային կարգով ընտրվում են թեկնածուներ, որոնք հետո ներկայացվում են ազգային ժողովին, այնտեղ էլ կատարվում է նրանց միջից ընտրություն։ Սա ինքերենով վատ մեխանիզմ չի, ինքերենով լավ մեխանիզմ է։ Նույն, ասենք, բավականին լավ երաշխիքներ են լիազորությունների դադարեցման հարցում, այսինքն այնքան էլ հեշտ չի լինելու լիազորությունները դադարեցնել Վճռաբեկ դատարանի դատավորի։ Դատական իշխանությանը վերաբերող 7-րդ գլխում առաջարկվում է նաև փոփոխության ենթարկել գործող արդարադատության խորհուրդը։ Փոփոխվում է այս մարմնի անունը, դառնալով բարձրագույն դատական խորհուրդ, ինչպես նաև գործառույթները։ Բարձրագույն դատական խորհուրդը ըստ առաջարկվող նախագծի պետք է ապահովի դատավորի եւ դատավորների անկախությունը, բաղկացած է լինելու 10 անդամից։ 10 անդամից 5-ին նշանակելու է ազգային ժողովը։ Այդ 5 անձը լինելու են ըստ նախագծի հեղինակավոր գիտնականներ։ Իսկ ինչ ասել է ազգային ժողովը, ազգային ժողովը դա քաղաքական մեծամասնություն է, դա ռեալ գործող իշխանությունն է։ Մյուս 5-ին նշանակվելու են դատավորներ, այսինքն դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Այս եւ այլ հանգամանքները վերլուծելով պարոն Նորիկյանը փաստում է, որ սահմանադրության նախագիծը չի կարող ապահովել դատական իշխանության անկախությունը։ Դատական իշխանությունը որոշակիորեն մեկ քայլ հակառակը հետ է նահանջը ապրում, ի հավելում են քաղաքական իշխանության։ Քաղաքական իշխանությունը կոնկրետ եւ առարկայական լծակ է ձեռք բերում բարձագույն դատական խորհրդում առնվազն 50%-ի մակարդակով իր թել որոշումները այնտեղ թելադրելու համար։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։